Երիտասարդ միջազգային օրը միջոցառումների շարքով նշում են Օձունում։ Տեղացի ու նաև այս օրերին Օձունում իրենց հանգիստ անցկացնող բազմաթիվ երիտասարդների համար միջոցառում է կազմակերպվել Օձունի մշակույթի կենտրոնի կողմից։ Վերջին տարիներին մի տեսակ, այսպես ասած, սիրտ ու հավես էլ չկա, գիտեք, բնականաչափ պատճառներով, նախ COVID-ը, հետո պատերազմը, մեր երիտասարդները մնացին այսպես, կարելի ասել, մի քիչ սիրտները կոտրված, անտրամադրի, չգիտեմ, ամեն դեպքում մտածեցին, որ կարելի է ինչ-որ բան ձեռնարկել։ Ճիշտն ասած, ամբողջ Հայաստանով մեկ է այսօր նշվում երիտասարդների միջազգային օրը։ Մենք, որպես ասենք, մարզային համայնքի ներկայացուցիչներ, ուզեցինք հատուկ ուշադրության արժանացնել մեր երիտասարդներին այդ ստրեսային վիճակից հանելու համար, մոտիվացնելու համար։ Միջոցառումը կրում է Արևածագիծ մայրամուտ խորագիրը։ Վաղ առավոտյան երիտասարդների համար կազմակերպվել է քայլարշավ դեպի գյուղի վարչական տարածքի պատմամշակութային կոթողներ, նաև հատուկ պահպանվող գոտի ջիլ կոչվող լիճ, իսկ քայլարշավին արդեն հաջորդում է գեղարվեստական մաս միջոցառումների շարք Օձունի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու բակում։ Ես մեծ ոգևորությամբ ընդունեցի այս առաջարկը մասնակցել այս ծրագրին, քանի որ, ինչպես գիտենք, գյուղական համայնքներում կյանքը այդքան էլ զարգացած չի, ու այստեղ չկա ոչ ֆորմալ կրթության ինչ-որ եզրույթներ, ու շատ ուրախ եմ, որ մեր գյուղը, որը խոշորացված համայնք է արդեն, այսպիսի մեծ ծրագիր է կարողացել կատարել։ Շատ շնորհակալ եմ մեր մշակույթի տան տնորենին, ով իր վրա այսպիսի մեծ պատասխանատվություն է վերցրել, և մեր համայնքապետին, ով կարողացավ մեր տոնը, իրական մեր օրը տոն դարձնել։ Եկեղեցու բակում կազմակերպվել է նաև մշակույթի կենտրոնում գործող խմբերի սաների ձեռագործ աշխատանքների ցուցահանդես։ Այստեղ ներկայացված են տիկնիկներ, գեղեցիկ իրեր, սարթեր, նաև թեմատիկ նկարներ։ Մենք մասնակցում ենք ցուցահանդեսի հատվածին, Օձուն համայնքի ճախարակ խումբն է ձեռագործ աշխատանքների, ներկայացել ենք ամբողջ խմբով, մեր աշխատանքների մի մասն ենք ցուցադրում, և այստեղ Արևածագիծը մայրամուտ փոքրիկ աշխատանքների ներկայացրել, իմիջիայլոց այս աշխատանքները առաջին անգամ ենք ցուցադրում։ Աշխատանքների հիմնական մասը նվիրված է հայկական տիկնիկներին, որոնք խաղացուցման ուսուցիչներ են։ Կային թատրոնի ների վրա են պատրաստված վերևի աշխատանքներից, այստեղ ունենք մեր խմբերի երեխաների աշխատանքներից, իհարկե մեր աշխատանքների վեր չի կարող ներկա չունենալ Օձուն անունը։ Միջոցառման նպատակը նաև գյուղի երիտասարդության առօրյան հետաքրքրացնելն է հայրենասիրության սերմանում, ասում են կազմակերպիչները։ Գյուղի երիտասարդներն են երկրի միջուկը, երեխաներն են մեր ապագան, ավելի ամուր հիմքերով կապենք մեր երկրին, հայրենասիրություն սերմանենք, ամեն ինչ կապում ենք հայրենասիրության և հայրենիքի հետ։ Օձունի համայնքապետարանում աջակցել են երիտասարդության օրվա նվիրված միջոցառումների կազմակերպմանը, նպատակ ունենալով հետաքրքրացնել գյուղի երիտասարդության առօրյան։ Միջոցառման մասնակցում են նաև համայնքում այս պահին գտնվող տարբեր մարդիկ, որոնք այս պահին համայնքում հանգստանում են, իրենց հանգիստ են անցկացնում, և սրանով ևս մեկ անգամ փորձում ենք համայնքում երիտասարդներին աշխուժացնել և փորձել գյուղական միջավայրում ստեղծել այնպիսի մթնոլորտ, որպեսզի երիտասարդները իրենց լավ զգան։ Անմոռանալի օր ունենալու ակնկալիքով իրենց ընկերներով այստեղ են երիտասարդներ նաև Երևանից։ Շատերն ավանդաբար ամառային արձակուրդների մի մասն անցկացնում են Օձունում ու միշտ վերադառնում են դրական լիցքերով։ Երևանից եմ, ընկերուհուս հրավերով եկել եմ այստեղ մասնակցելու միջոցառմանը, նաև ծանոթանալու գյուղի կյանքին, կենցաղին, սովորույթներին։ Չգիտեմ, հուսամ հետաքրքիր միջոցառում ու լավ օր կունենան։ Ես նույնպես արձակուրդներին եմ հանդիպել գալիս այստեղ, ծովային Երևանում, իմացա այս միջոցառման մասին և առաջարկեցի ինձ, միասին գանք, մենք էլ մասնակցենք, ուրախանանք, ուրախացնենք։ Ցուցահանդեսի մասին հաջորդեցին մարզական միջոցառումները, հետաքրքիր շարժախաղերը կազմակերպվել են երիտասարդությանն ակտիվացնելու համար։ Նախատեսված էր նաև համերգային մաս պարային խմբերի Օձումի արվեստի դպրոցի վոկալ երգչախմբի մշակույթի տան Արար Թատերախմբի մասնակցությամբ։
ինքս շատ մեծ հաջողիկով ընդունեցի մասնակցության հրավերը, որովհետև պատկերացնում էի, որ շատ հետաքրքիր ու պոզիտիվ օր ենք ունենալու։ Մենք արշավ ենք գնացել, եկել ենք, դեռ սպասվում են համերգային ծրագիր, դիսկոտեկ եւ այլն։ Շատ հետաքրքիր եւ հագեցած օր։ Ուրախ դրամատրություն ապահովելու համար կազմակերպվել էր նաեւ ֆլեշմոբ։ Իսկ ամենավերջում, ինչպես եւ բոլոր ճամբարներում, օրն ավարտվեց խարույկով եւ դրա շուրջ երգու պարով։